Հիսուսն է լույսը։ Կարդամ Հովանեսի ավետարանի առաջին գլխի 9-ը։ Այստեղ խոսում է Հիսուսի մասին, ասելով, «Աйներ ճշմարիտ լույսը, որ ամեն մարդու լուսավորում է, որ գալիս է աշխարհը»։ Մշանակցնում խո, խոսում է, որ աշխարհում է աշխարհն անճանաչեց իրենների մեջ եկավ եւ իրենները չընդունեցին եւ ովքեր որ ընդունեցին իշխանություն տվեց Աստու որդիներ լինելու։ Այսինքն խոսքը վերաբերվում է Հիսուս Քրիստոսի մասին։ Հիսուսն է ճշմարիտ լույսը։ Եվ 18 համարում էլ, այսպեսի ասում, Նույն գիրքի 18 համարում Աստուն ոչ ով երբեք չի դەسել, բայց միածին որդին հոր ծոցում լինողը, նա նա պատմեց ինչքը դեսնում ենք Հիսուս Քրիստոս աստուծո ծուն լինողը աստստworthին իրականում նա կարող է աստուն ներկայացնել այնպես ինչպես որ կա նա պատմել աստուծո մասին այնպես ինչպես որ կա սակայն երբ որ խոսում է Հիսուսն է լույսը շատ անգամ մարդիկ այսպես են մտածում ինչ որ լույս դեսնեն կամ երբ որ մի աչքերին մի լույս երևա, ասում են, մտածում են ուրեմն Աստված է, Հիսուսն է, արցուց է, սա այս միտքը Հիսուսն է լույսը, սա է որ մարդուն լուսավորեց, գիտաքցություն, աստո Աստծոյ աստութիուն տվեց, Աստո ավետարանը տվեց, խոսեց, համարներ կկարդանք, որը հաստատում է այդ միտքը։ Մեկը միտքի եփս, կուզեմ խոսել Եթե խոսեց եւ խոսքով մեզ լուսավորեց Հիսուս Քրիստոսը, ավետարանը խոսելով փրկության ճանապարհը, Աստոմասին խոսեց, աստու կամքի գիտություն, իմաստությունը ներկայացրեց մեզ, ապա ինչու է ասում Հիսուսն է Լուիսը։ Այսպես մի օրինակ բերեմ, որը դեժտացնի ավելի հասկանալու։ Աստո ծառամարթիկ, որ աշ տիրոջից, տիրոջ խոսքից կրթված, տիրոջ մասին խոսեն նրան խոսված բաները ուսուցված կփոխանցեն մեզ նրանք, այսպես ասենք, նրա լույսի արտացոլումը դարձան նրանից լուսավորված, խոսեցին, նրանից мирք առած, նրանից առաջնորդված, նրանից ճշմարտություն առած, խոսեցին սակայն Հիսուսի երբոր խոսում է, այդ լույս իրենում է, նա իս ճշմարտության ակունքը, ճշմարտությունն է լույսը մարդուն Ի լավուն կաթարություն ցույց տվողը դրա համարի ասում Հիսուսն է լույսը Հովանեսիա վետարանտ 14 յերգի 6-րդ համարում ասում է ես եմ ճշմարտությունը Սա խոսում է նաև Հիսուսի աստվածային բնութագիր ունենալու մասին Հիսուսը լույսը աստված լինելու կարողություն է ը նաև այն համարը որ 10 կարթացի Աստուն ոչով երբեք չի տեսել, բայց միածին worth-ին հոր ծոցում լինողը նա պատմեց։ Սա իևս խոսում է, որ Աստուծ դուրս եկավ Հիսուս Քրիստոս։ Նրա Աստված լինելու մասին է խոսքը։ Այս պիսով Հիսուսն է լույսը, ճինքարթարություն, ճշմարտություն, որ խոսում է իրեն, իրենից է խոսում։ Ինքնն է կաշտություն լույս տվող է, այսպես ասած, ճշմարտությունը բացահայտողը իր ցառաներին որոնց միջոցով էl փոխանցում են ճշմարտությունը մեզ։ Սա նոման է նրան, որ Արեգակը լույս է տալիս, լուսինը արտացոլում։ Ինքն Արեգակն է լույսը տալիս, իրենից է լույս դուրս գալիս, լուսինը Արեգակի լույսն է արտացոլում, ոնց որ ասո ցառաները՝ տիրող խոս ու ճշմարտությունը մեզ են փոխանցում։ Այս մեզ ժամանակ sail ասեմ շատ անգամ մարտիկ այդպիսի նշանակություններ լսելով սկսում են արեգակ ճաշտել իս նման սխալ գաղափարներ դրանք մատերիա են դրանք որ երկրպակության արժան չեն դրանք մատերիային թե լուսին թե արեգակը աստված է երկրպակելին ինչպես որ հիսուսը լույս աստված աստվածային այս կարողություն ունեցող որ նույնպես երկրպակելի է հիսուս քրիստոսը Ուրեմն Ժորովուր ջան, տեսեք, այս բոլ ճշմարտությունը իմանալով Ավետարանով, դե շատ համարներ թեև չեմ կարդում, շատ համարներ դուք եք կարող եք ընթերել եւ հաստատել այս միտքը, որ մարդկային միտք չէ, աստո միտքն է, որ մենք ծույց ենք տալիս ձեզ Ավետարանից։ կարող եք տեսնել սա, սակայն այս իմանալով մենք մեծ բարիք ենք ունենում, որտեղ Քրիստոսի մասին խոսվում է որովհետեւ մի օժնություն ներկայացում է այդ օժնության մեջ բաժին ունի Քրիստոսին դարձած Հիսուսի արյան գնով աստծուն պատկանող մարտը Քրիստոսից ենք մենք միտք առել լուսավորվել որպեսի ճշմարտության գիտություն ունենանք ճշմարտության օժնություն ստանանք եւ այսօր գուցե մենք չնկատենք էլ մեր կյանքում մեր ծիրոջ խնանք նորնությունը բայց երբ որ աստծո հոսքով Ավետարանի լուսավորվում ես հասկանում ես որ Աստված կես այդ գործի արել մել բոլորի այդ գործի արել դեր խորապես նրան չճանաչած, բայց Աստված գործի արել մեզ հետ։ Դեր մենք իրեն չճանաչած նույնիսկ sense ոչ թե խորապես միայն անտարբես ճանաչած ողորմություն է արել, որ մեզ ազատի ողորմություն է արել, որ մեզ փրկություն շնորի։ Հատված եմ կարդում Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխից այս հատվածը։ 12-ից մինչև 16-րդ։ ըստ 17-րդ համարը։ 12-ից 17 համարն եմ կարդում, ըստ Սավետարանի 4-րդ գլխից։ Երբ որ Հիսուսը լսեց, թե Հովանեսը մատնվել է, հerrացավ գնաց Գալիլեա եւ Նազարեթը թողած եկավ բնակվել ծովի Զեเรีย Կապառնայում, Զաբուղոնի եւ Նեբթագի մի撒հմաներում։ Որ կատարվի Եսայի մարգարեի ձեռով ասվածը, որ ասում է զաբողոնի երկիր եւ նեպտաղիմի երկիր ծովի ճանապարը հորդանանի այն կողմը հեթանոսների գալիլեան ժողովուրդ որ խավարի մեջ նստած էր մեծ լույս տեսավ եւ նրանց որ մահի երկրում եւ ственнойումը նստած էին լույս ցակեց նրանց այն ժամանակ այն ժամանակից հիսուսը սկսեց քարոզել եւ սովորեցնել եւ ասել ապաշխարեցեք որովհետեւ որ, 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 մոտեցել է երկնքի ཐակաւորությունը որ այստեղ ներկայացվում է այս տարածքում ապրող ժողովուրդը, որ խավարի մեջ նստած էին մեծ լույս տեսան այդ լույսը տեսան այն ժամանակից, երբ որ սկսեց Հիսուսը ծարոզել։ Ճառոզել, ճանաչել, ճանաչել ճշմարտություն ծիստալ, որ մարտը պետք է ապաշխարի, մարտը աստու արքայության ընդունելու հնարավորություն ունի, ճանաչեցրեց աստու արքայական կանոններ։ Վերնագիրն է կարծես միայն խոսում Հիսուսը Ջանաչեցրեց, խարոզեց եւ ասեց ապաշխարեցեք, որ եթե մոտეცել է երկնքի իդակաւորությունը, երբ որ Հիսուսը սկսեց խոսել, այս ժողովրդի համար եղավ լույս, ասում է։ Նրանց համար այդ խ่าวարումն ըստաց ժողովրդի համար լույս ցակեց։ Այն ժամանակից Հիսուսը սկսեց խոսել։ Այսինքան այստեղ բացադրում ավելի པարզ, ոչ թե մարդիկ փնտրեն ինչ որ լույս տեսնեն, ինչ որ լույս տեսնենք ապեն Հիսուսի հետ, ավելի սա է միտքը, որ Հիսուս Քրիստոս մարդկանց լսավորում է խոսքով իր, ավետարանի խոսքով։ Խոսք, որով մարդը կարողանում է տեսնել, որ ապաշխարություն կարիք ունի, մեղքի գիտակցություն ունենա, մեղքի գիտակցելու, աստուն դառնալու կարիք ունի, ինքն աստուն մերժած է։ Երկընքի թակավորություն կա երկնքի թակավորությունը մտնելու հնարավորություն տվեց մեզ իր չաչարանքի հաշվին մոտեցրեց մեզ մոտեցել է երկնքի թակավորությունը հեշտացրել է մեզ ընդունել թակավորությունը մեզ համարան հնարին էր երկնային թակավորությունը ընդունել մեզանուն թակավորին ընդունել մեզանուն Հիսուս Քրիստոս մեր ցամար հեշտացրեց մոտեցրեց հնարավորություն տվեց որ մարդը ընդունի եւ այս ամենը մարդու հասանելի դարձավ լուսավորվելով խոսքը լսելով գիտակցության մեջ հասկանալով աստծո կամքը իր իրական վիճակը աստվածին ճանաչությունը տվել խոսքը լսելով ենք այս ամենը իմանում ծերք բերում այս տարածքում ապրող ժողովրդին որ ասում են մի ժողովուրդ որ խավարի մեջ նստած էր մեծ լույս ցակեց տեսեք մի այս ժողովուրդը միայն խավարումն ըստաց չէին, այլ բոլորս╚ս╚ល խավարի մեջ էին եղել։ Ուղղակի ժողովրդի ողորմություն եղավ։ Հիսուս եկավ ապրեց այստեղ, այդ Գալիլեայի տարածքում խոսեց, լուսավորեցին մարդիկ ጢրոջ խոսքով։ ጢրոջ խոսքից լուսավորվեցին և հասկանա հասկացան իրենց բաց տեղերը իրենց իրական թույլ տկար վիճակը տեսան կորած վիճակը խավարի մեջ ապրած վիճակը տեսան եւ հասկացան որ ապաշխարելու կարիք ունեն բայց միայն նրանք չեն խավարի մեջ մենք էլ ենք խավարի մեջ մենք բոլորս ենք եղել խավարի մեջ ավելի ա ծ է խոսում երբ որ պողոս արաքյալը գրում է երբեսացիներին ուղված նամակը Երկրորդ գլխում այսպես մի խոսք է խոսում եպեսացների նամակի երկրորդ գլխի 1-ից 3 համարներում։ Իհարկե խոսքը ուղղում է եպեսացիներին, բայց խոսքը այնքան པարզ է, որ մենք հասկան մեզել ենք տեսնում այդ վիճակի մեջ են եղել ոչ թե ավետարանի խոսքով լուսավորվելով, այսինքն՝ ոչ թե Հիսուս Քրիստոսի արտապետությամբ նրա խոսքով լուսավորվելով, որին առաքյալների աշակերտների зерքով գրվածքով ավետարանով հասավ մեզ։ Այս ողորմությունը ստացանք։ Ինչի ասում այս համարում։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքերում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում եք այս աշխարի սովորության պես, օթի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենəsել մի ժամանակ ման էինք գալիս մեր մարմնի ցանկություններումը, մարմնի եւ մտքի կանքը կատարելով եւ բնության բարգուճյան worth-ինք ինչպես ուրիշները ոչ միքից էլ առավելին չեն եղել։ Խավարած մդկով խավարի մեջ ոչ մի ճշմարտություն չեն կարող դիտակցել արժեկավոր եր մոլորված վիճակեն։ Իհարկե այստեղ շարունակությունն խոսում է որ Հիսուս Քրիստոս իր խաչի գործով ներում շնորեց մեր բոլոր այդ խավարած օրերի մեղավոր ժամանակների գործածանցանքների համար։ Եվ ռմբոշ մեր կյանքի համար նա դատապարտված Մահվան Խաչի Մահվան մեղքից ազատեց, սակայն նաև լուսավորեց մեզ իր խոսքով, աստոկամ ք մեզ ներկայացնելով նաև իր ապրած կյանքով։ Աստվածա հաճոյք կյանք ապրեց Եվ իր կյանքի մեջ անորոշություն չգտնուվեցավ, այսպես այս ասած, ցույց տվեց ասոաչելի մարդ, ինչպես պետք է ապրի։ Եվ խոսքը, եւ նրա nist ու կացը, ապրած կյանքը ուսուցում է մարդու համար։ Լուսավորեց ժողովրդին։ Եվ այսօր Իրենից ուղարկված ծառաները Հիսուս Քրիստոսի արտացոլումն են նրա խոսքերով, խոսքից կրթված, լուսավորված փոխանցում են նրա կամքը, նրա միտքը։ Այսօր է կարելի, այսպես ասեն, Քրիստոս շարունակում է օժնել մեզ իր խոսքը հասցնել մեզ։ Որպեսի կարողանանք ճշմարտության գիտությունով լուսավորված իրական մեր ճիղակը տեսնենք եւ խավարից ազատվենք նրա զորությամբ, նրա խոսքով, նրա ճրջանակների հաշվին։ Սակայն այս հարցը հիմա հավարի հավարած վիճակը ինչպես է մարդկանց մոտ արտահայտվում որ մարդը կարողանա տեսնել իրական վիճակ, վիճակը հավարած վիճակը դա հատացի նոմակում այսպես միահատված կա որ խոսում է հավարած մեր այն հավարի ժամանակ եղած ժամ անիստուկացը որ մարդը նա որ ձեւով էին կապրում եւ հետո մարդը որ լուսավորվում է ծirosh խոսքով Անասանվում ծiroչը աստո հոգու առաջնորդությամբ ինչ միստուկացիա ունենում, ինչ պատուղներ է ունենում։ Այն հոգևոր մեռած, խավարի մեջ եղող ժամանակվա պատուղները կართան կաղատացի նամակում է դա խոսում 5-րդ գլխի 19-ամարից մինչև 21-ը կართամ այդ հատվածը։ Եվ հայտնի են մarmենի գործերը որ են շնություն, բորնկություն, պխտիցյուն, գիճություն, կրապաշտություն, կախարդություն, շնամություններ, կրիվներ, նախանձներ, բարգություններ, հակարակություններ, երկբարակություններ, բաժանմունքներ, ճարնայվածքներ, սپانություններ, արպեծողություններ, անարակություններ, եւ ինչ որ սրանց նման է, որ առաջուց ասում էի, դեզ ինչպես էլ առաջուց ասում էի, թե այդպիսի բաներ գործողները աշու արkhայություն չեն ժառանգի տեսեք մարդը իրականում այսպիսի վիճակում է աշխարհը եւ մենք էլ աշխարհի մեջ այս մարդկանց մեկը մեկի ց ավելի ถุนավորվելով մտքից գողապարներից այդ խավար վիճակում ենք եւ նույնիսկ ոչ թե անում են մարդկությունը մենք ինքներս այս խալ արարքների մեջ ենք այլ նաեւ չենք հասկանում որ դրանք ամոթալի են ունիսկ մարտիկ այսօրերին երբ որ շունացոն բորնկություն, բխտություն, գիջություն partener ու են դեղեր կա որ նստում են partener ու են իրենք այս չար արարքի համար փոխանակ որ հասկանան որ դիդատա partener, սա մեղքեր են որ պետք է امہչեն ամաչ امہչում են, են արթարություն վկայելուց, արթարությունը լսելուց امہչում են բայց չեն ամաչում այս ամոթալի արարքներ անելուց։ Շարունակեմ դարձնեմ։ Հակառակ պատկեր։ Լույսի մեջ ննող մարտը վստահությամբ որպես ինձ ասած պատվավոր է համարում խոսել վկայել արթալության, մասին արթալության ճանապարհ ներկայացնել, իսկ հավարի մեջ ննող մասը մարտը խոսում է այս անամբարո գործերից որպես բարձանք սահավարի մեջ նող մարդու վիճակ է կամ մաստիկ կրապաշտության եւ հանց հանցավոր աշտամունքի մեջ են կրապաշտության կախարդության մեջ եւ միջի անգամ բարձերում են որ այս կախարդությունները այս կրապաշտությունները ինչ բարիկներ կարծես թե ելեցին բայց երբ որ խոսում ես Քրիստոսից ահա ու են լսել Հավարի մեջ լինելու լինոգի վիճակ է սա։ Մարտ չի հասկանում կախարդություն, կրապաշտություն, սանք դատապարտելի են աստո կողմից, որ շուտով պետք է բոլոր կրապաշտներն ու կախարդները դատվեն աստո կողմից։ Սակայն տිරոջ անունը տվող արթարները, որոնք լուսավորված են տිරոջից, նրանք ուրախանում են տිරոջ անունը տալով, նրան հնազանդվելով, նրան երկրպակելով, որ սրտվել են, մաքրվել են խարդությունից եւ կրապաշտությունից։ Կամ նայում ես մարդիկ ամոթ են համարում ներելը, այստեղ մարդիկ ուրախանում են նախանձով իրենց կռիվներով կր, խավարի մեջ նող մարդու վիճակի։ Ունենալ այդ ճար նախանձը, ասենք ամեն մի բան լավ բան დასելուց մարդը սկսի կռիվ անել ուրիշների նկատմամբ ճար տրամադրվել բայց ամոթ են համարում արտիկ ներելը ո՞նց թե ես ներեմ ո՞նց թե երկայնամիտ լինեմ ուտ շնամություն են ձերբերում մարդկանց հանդեպ շնամիներ են ձերբերում իրենց առարկուն շնամություններ եւ այլ եւ այլ բաներ տարածելով մարդկանց միտքն էլ բխտորելով որ ներելը համարում են որպես թูลություն ոդքիացնում եք խավարի մեջ լնոգ եւ լուսի մեջ լնոգի տարբերությունները եւ Աստու լուսավորակն ուշարունակություն է որ նայմես այս չարաճերի խավարի մեջ նող մարտ ու միտքը խավարած։ Ինչ գիտի ուれ գնում խավարსა։ Այսպիսի վարկի մտածողության մարտը որ խավարած է մտքով, իրականումի շուրջը չի կարողանում տեսնել, իրեն համար բարի մարտն ով է, իրեն սիրող աստուն ճանաչի, չի, չի կարողանում խավարի մեջ է։ Նա ավելի շատ պատիվ կտա իրեն հանդեպ գොරոզամիտ բահված կունեցող մարդուն իրեն հանդեպ չար տրամադրված մարդուն խավարող խավարի մեջ լնող մարդը իրեն լավն էլ չի կարողանում տեսնել։ Իշխորը չի կարողանում տեսնել։ Շրջապատում կատարվող շատ բաներ հակառակ է տեսնում։ Նեգատիվ, sev-ը սպիտակ, սպիտակը sev։ Դատապարտելի է տեսնում նա այն բաները, որը դատապարտելի չէին եւ արթարացնում այն բաները, որը պետք է մեղադրվեն։ Ահա խավարի մեջ նոր մարդու վիճակը։ Տիրուչից է մարտը լուսավորվում ավետարանի խոսքով, որը ասում է. խոսքն է ավետարանը ճշմարտություն, հոր ծոցից դուրս եկող, ով որ խոսես ճշմարտությունը լուսավորես մեզ, որ մենք կարողանանք տեսնել մեր իրական վիճակը։ Հիսուս Քրիստոսին ճանաչել լույս ορոծից դուրս եկող, սա մեզ համար մեծ արժստություն է։ Ու վերշնական է համարուն նրա խոսքը։ Վերջնական։ Ո՞նց կլինես ես պես։ Հիսուսի ասաց՝ «Իրակաշկածես, երբ մտության մոտ ես, մոտենաս, այդպես չես մտնում վերջնական այս մտնում այդ խոսքին»։ Այոր կարդացի Մատթեոս Սավետարանի 4-րդ գլխի 12-17 համարները, որ ասում է՝ լույս խոսարումը նստողներին մեծ լույս ցակեց։ Դրանից զուգահեռ կարդամ հին գտակալանյան։ Այն համարը հատվածը որ Եսայա Մարկարեն խոսել էր 35-ներություն 42 գլխի 7-8 համարն է, տեսեք։ Հիսուս Քրիստոսի մասին է աստորեն խոսում այստեղ Եսայա Մարկարեն 42 գլխի 7-8 համարները, որ դերը երբ որ այդ նվեր մարմնում ինչպես ինձ Երևա ասում է գույրերի աչքերը բանալու բանտարկյալներին բանտից հանելու եւ կապանքի տնից այսինքն խավարի տան հնստողներին ազատելու կապանքից խավարից եւ շառագույցն ասում է ես եմ դերը ես եմ Եհովան ես եմ Տերը սա է իմ անունը եւ ես իմ պատիվը ուրիշի չեմ տա եւ ոչ ոչ իմ փարքը քուրքերին եւ ահա տեսեք այս խոսքը որ ասում է ես եմ գույրի աչքը բանողը ես եմ Տերը Աստված իմ փառքը ոչ մեկին չեմ տա բանտարքալին խավարի մեջ կապվածին Կապանկից ազատող ես եմ եւ սա խոսում է նոր կտակարանում Հիսուս Քրիստոսի համար։ Խոսում է Հիսուս Քրիստոսի համար, ինչպես որ Կարտացի այդ հատվածը Մատթեոսի Ավետարանից, որ Ժողովուրդ ժողով, ժողով, Ժողովուրդ, որ 10:6-17 համարներն եմ կարդում, նույնն էն հատվածը Մատթեոսի Ավետարանի 4-րդ գլխի։ Ժողովուրդ, որ խավարի մեջ նստած էր, մեծ լույս տեսավ եւ նրանց այ� որ մահի երկրումը և աստվերո մնստած էին լույս ցակես նրանց այն ժամանակից Հիսուսը սկսեց խոսել եւ ասել ապա աշխարհեցեք որովհետեւ մոտեցել է երկնքի իཐակավորությունը դերը խոսելով կրթություն տալով մարկած լուսավորեց սրտի միտքը բացեց մարդու որ խավարից դուրս գա խապված վիճակից այդ կուրություն կուրությունից դուրս գա որտեղ խապած մարդը ուր խավարի մեջ լինող չգիտի իր վաղվա օրը չի մանում ու է գնում նույնիսկ կարող է սпасել որ ինքն է աստվածապաշտ եւ բրկված բայց երբ որ ծիրոջ խոսքից լուսավորվի դեցնի որ պետք է ապաշխարի պետք է ընդունի այս առկայության առկային Հիսուս Քրիստոսին իր իրական վիճակը տեսնի ինչպես որ ես ճառատից նամակից մարմնի գործերն են այս ինչքան ես այսպիսի առարկներ որ կարդացին գործել եմ իմ կյանքում կամ որոնք պետք է ես հիմա դատապարտեմ ապա ճախարեմ piroch խոսնել լուսավորում իմ իրական падկերը տեսնելու եւ դառնալու piroch-ը եւ ուշադրություն դարձեք ասում եմ ես եմ դերը խավարից ազատողը եւ իմ փարքը ուրիշի չեմ տա եւ այս ազատողը Հիսուս Քրիստոսն է եւ այս փարքը Հիսուս Քրիստոսը ցույց տվեց Ազատից մեզ խավարից այն մարտը որ դառնում է Հիսուս Քրիստոսին, ապա աշխարում դառնում է Հիսուս Քրիստոսին կյանքը փոխվում։ Նրա խոսքը ընդունում վերշնական, այդ խոսքով ապրում զորություն առնում ጢրոջից։ Նրանից լուսավորված։ Կյանքն էլ տեսնում ես լրիովին փոխվեց։ Մարտիկ են ասում, այս մարտը ոնց որ առաջվանա չլնի։ Նրանից դուք ացնենք տեսնում հիմա եաքպես փոխվել այս մարտ ամբերատար, ելացի մտածող մարդ հաչուն կեստանում այսպեսի մարդու այդ նստի խոսի առաջվանը չի կարծես մորանան ոչև անգամ մարդու առաջվա այն առարկները որ ամոթեր եթե խոսեն կամաճի մարդը իր չար առարկների համար բայ ժամանակին խավարի մեջ եղող ժամանակին པարծենում էր այդ առարկներով հիսուսին դառնալուց հետո ինչ վարկիտեր է դառնում այն հատվածը որ կստացի գաղատցի նամակի 5-րդ գլխի 19-ից 21 Շարունակությունը կաթтам 22-ից մինչև 24։ Ես շատ տարբեր հատվածներ չեմ ընտրել, որբեսի հեշտ իշվեն ընտրած է հատվածները։ Կարքում եմ 20-ը 2-ից մինչև 24-ը։ Բայց հոգու պատուգն է, սեր, ուրախություն, խաղություն, երկայնամտություն, խաղծրություն, բարություն, հավատ, քեզություն, ժուշկալություն, այս տեսիների այդ письիների դեմ օրենք չկա։ Այսինքն օրենք չի մեղադրի այսպիսի վարկ ունեցող մարդուն, բայց նրանք, որ Քրիստոսին են իրենց մարմինը խաչի հանեցին քրկերով եւ ցանկություններով միասին։ Այո, ամեն։ Սրտվեցինք են վչարարտներից Հիսուս Քրիստոսի այդ հավatկով նրա մեկանալով խաչի մահվանը եւ Քրիստոսի խոսքից լուսավորվելով հասկացանք ո՞նն է արքային վայել ասուար արթակաւորիցան թակաւորի հաճելի կյանքը նա խոսքով ապրելը եւ զարթարվեցինք մեր կյանքում հոգու այն պատողներով որ կարդացի սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատ, քեզություն, ժուշկալություն, աստվածօրհնի ձե շահովուրջան ու Այսպեսով, տեսեք, երբ որ խոսում ենք Հիսուս Քրիստոսն է լույսը, մենք հասկանում ենք նա մեզ լուսավորումի ավետարանի խոսքով ի ուսուցումներով մենք այդ խոսքին հետևում ենք, որ լուսավորվենք։ Կարող է մարդուն տերը ինչ որ մի բան ցիստա որպես նշան լույս, սակայն մարդու միտքը լուսավորվում է Տիրոջ խոսքով, Տիրոջ գիտությունով։ Եվ Հիսուս Քրիստոսը Աստուծու սուղարկված, Աստոց ոցից դուրս եկած, որ ասո մասին ամեն ինչ տեղյակ էր, ոչինչ ծածկված չէր, խոսեց ամեն շմարտություն եւ ավետարանով գրվեց, առաքյալները գրեցին նրա ուսուցումները փոխանցեցին մեզ, որ այսօր մենք ծիրոջ խոսքով լուսավորվելով տեսնենք մեր իրական վիճակը, խավարից դուրս գանք, նաեւ լուսավորվածներս զգուշանանք նորից չընկնենք խավարի մեջ նորից չմոլորվենք ավետարանից դուրս բաներ չընդունենք ጢրոջ խոսքին հետևենք միջև վերջ դեր է ձեզ լույսն է հիսուսն է լույսը վկայություն է նաև նրա աստված լինելու որից է բխում ճշմարտությունը ինչպես նիշեսնեմ ամառոտ քրիստոսը ճշմարտության լույսի ակունքն է Իսներա цаរաները նրանից լուսավորված են փոխանցում մեզ։ Դրա համար է ասում, իհիսուսն է ներ ճշմարտությունը, իհիսուսն է լույսը, Դերը ձեզ օշնի։ Ոնեք իհիսուս եւ նրա խոսքը ավետարանը, հետևեք խոսքին, աշադրություն դարձեք, որ ձեր ժամանակը ունայն չանցնի։ Ավետարանը կարդացեք, լուրժ ժամանակ դրա մատրեք ծիրոջ խոսքին։ Աստված ձեզ պահապան, Տերն էլ ձեզ առաջնորդի։ Նրա որ սուր փոքուն երգործություն լինի բոլորիդ վրա